Ժառանգության պատգամավոր Անահիտ Բախշյանին թիվ 12 ընտրատարածքում մեծամասնական կարգով ինքնաառաջադրված անկուսակցական Գոհար Վեզիրյանը մրցակից չի համարում։ Անդիմության ընտրազանգը հաստատ Տիկին Բախշյանի օգտին չէ որ քվեարկելու։ Իշխանությունը իդեմս ինձ է տեսնում լուրջ մրցակցի։ Շատ կարևորում է Գոհար Վեզիրյանին իշխանությունը։ Այո։ Գոհար Վեզիրյանն իր առավելությունները թվարկելուց բացի կանխատեսեց նաև ժառանգություն կուսակցության ճակատագիրը։ Ժառանգությունը գնում է օյեկի ճանապարով։ Այսօր Վեզիրյանը Տիկին Բախշյանին ուշացած խորհուրդ տվեց։ Ուրեմն Սեբաստիայի բնակի չեք, Տիկին Բախշյան խիստ սանվերանից։ Ուրեմն 8 տարի առաջադրվել։ Ուրեմն ես 8 տարի եղել եմ Թիվ 27 դպրոցի տնօրենը, որը գտնվում է Շենգավիթ համայնքում։ Ձերեթելի հրապարակում եմ աշխատել։ Ձերեթելի փողոցի վրա։ Անահիտ Բախշյանն այսօր ավելի շատ խոսեց ոչ թե իր մրցակցի մասին, այլ քաղաքական ուժերի քարոզարշավի ընթացքում արձանագրած խախտումների։ Գյուղերում պարարտանյութ է բաժանում Բարգավաճը համատարած։ ՕԵԿ-ը շարունակում է մուրաբա բաժանել։ Տիկին Բախշյանն այսօր խոստացավ պարգևատրել ընտրակաշարքի փաստն արձանագրողին։ Դրամական լուրջ պարգև եմ խոստանում այն լուսանկարի համար, որտեղ պատկերված կլինի կաշարք տվողը, կաշարք վերցնողը։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, ԱԻՓՎ։ Անահիտ Բախշյանն այսօր անդրադարձավ նաև ժառանգություն Բարգավաճ Հայաստան հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունների եւ հայ ազգային կոնգրեսի միասնական շտաբ ստեղծելու հարցին։ Նա տարօրինակ ոչինչ չի տեսնում, որ ժառանգության փոխնախագահ Ռուբեն Հակոբյանը չի ստորագրել համաձայնագրի տակ։ Ինքը չի էլ մտել միասնական շտաբ։ Այդ միասնական վերջնական փաստաթղթի տակ չի ստորագրելու։